Sen laktan tutmuklarla düşünün derdini artık babasından. Kadarıkken doğumluyorsun. Aslanlar ve zambastanları yiye burada kızı ay satışları. Yükkanı çünkü bu. Yedi ayı da yalnız bir arkadaşı ve bir kısa para ve bir mece. Diğer kez bu yolu çiğne bir kağıtı. Ayı, canan için ay satışlarını. Kim nakıntırakan, med nakıntırakan şkabı çekmeyordu. Fortanakan ժամանակ ժամանակ 2018 թվականին նաև ընկերական հարաբերություններ ինչեր միջակայքը ինչ-որ ամբաստանյանի Արթուր Այվազյանին անձամբ եթե չեմ սխալվում առաջին անգամ եք հանդիպում, բայց երբ ես ասեմ, որ պայմանավոր եմ եղել, նրանից դրամատներ եմ ստացել եւ այդքան Առաջարկում եմ ձեզ ցուցմունք տալ այն ամենի մասին, ինչի ստեղերը եւ կապվածը ինձ է։ Եթե չեմ սխալվում, 2017 թվականի մարտի 31-ին նախընտրական քարոզարշավի խորհրդանական ընտրությունների նախընտրական քարոզարշավի վերջին օրը ես տանն եմ այդ ժամանակ, դա երևի 3 տարի ժամանակ ասիկ լողում եմ կրին է, եթե ինչ որվան թայնվոր երկու տարի անցել է, ես հնարավոր է չոր մանամասներ չկոտեմ, համեն դեպս նախարդանական ծությունքում իշկան իշտնեմ, բոլոր հնարավոր մանամասներություններով գրեշին, եթե հիշողությունս ինչ չի դավաճանում, էլի պետք է նախաքննական ծուցմունքով համատեղ կարծեմ Ալեն Սիմոնյան ինձ հանդիպեց եւ ասաց, որ մենք խոհանների վրա հարցակում ենք դրանից։ Ես փորձեցի զանգել Հայկ Սարգսյանին, ամեն ինչ Հայկ Սարգսյանին դրա, որովհետեւ ես գիտեի, որ նախընտրական շրջանի վերջին օրն է եւ երբ որ ես նախընտրական շտաբ մտա եւ տեսա, որ ինչ բաժանված դիվիզիոններ կան, այդին խնդրեցի, որ կազմակերպեն եւ վերջին ժամեր օգտագործել մեր բաժանը, եւ ես գիտեի, որ նրանք այդ գործով են զբաղված, եւ փորձեցի այդին զանգել, ավելի ճիշտ ասած Սիմոնյան երեւի կոնկրետ ինչ-որ որ այդպես վրա է հարցակում տեղի ունեցել, փորձեցի այդին զանգել, այդի հեռախոսը չպատասխանեց, հետո եթե չեմ սխալվում, էլի Ալենի միջոցով փորձեցի Աստիթողին զանգելով տարբերքի վարելու, ինձ զանգեցին եւ ասցին, որ այո, միջադեպ է եղել, եւ ես նրանց ասի, արագ այդ տարածքից հեռացեք, եկեք նախընտրական շտաբ, ինչու էպիսի այդպիսի դրամատերեցի, որովհետեւ մտածում եմ, որ հնարավոր է շատ ավելի մեծ մասշտաբի ինչ-որ բանը, եւ ցանկացա, որ քեզի մեր ժողովի հետ կտրեցնեմ, եվ անմիջապես հարկնվեցի եւ դուրս եկա տնից, գնացի նախընտրական շտաբ, եւ այնտեղ ինձ պատմեցին, որ տեղի ունեցել հետեգալը, իրենք երբ որ շենքի շենքում են եղել, իջել են, ես նախընտրական, այսպես ասած, շարժական շտաբ ունեի, որ Ford Magnus-ի միկրոավտոբուս է, եւ հենց մոտեցա, տեսա, որ նկարի վրա, իմ նկարի վրա, այսպես ներքով ներքը փչված նկարի վրա, եւ պատմեցին ինձ, որ երբ որ շենքից իջել են, տեսել են, որ դրոշի վրա, մեքենայի վրա ամրացված դրոշը չկա, եւ երբ որ հետաքրքրվել են, թե ուր է դրոշը, եւ նաեւ նկատել են ներկվածը նկարի, հարցրել են, ուր է դրոշով ապարել, մի քանի կարկացներ են ուղել այդտեղ ժամանակ, եւ նրանցից մեկը ասել է, որ ես եմ ծառայել, եւ ըստ իրենց պատվանցի ասել են, ինչ իրավունք ունենք ես դրոշը օգտագործել, խոսքը Հայաստանի Հանրապետության պետական դրոշի մասին, եւ այդ ֆոնի վրա խոսակցությունը ունեցել մեր ծառայները ելեն պահանջել դրոշը, եւ խոսակցությունը տեղի ունեցել, որից հետո, որի ընթացքում այդ դրոշը տանող քաղաքացիներից մեկը կամ քաղաքացին երևի ենթադրում են նա այդ գործողության մեջ մենակ երևի չէ, հարվածել է Հայկ Սարգսյանին, բնական